կարող է ասել աշխարհի ամենասիրելի եւ ամենասարսափելի անունը որն է։ Ընկած տարակուսանգի մեջ Հիսուսի անունն է։ Սիրելի է հավատացողների համար։ Սարսափելի է ամբողջ դիվային աշխարհի համար։ Գիտեք որ այսպես է։ Դևերը սարսափում են ու դողում են Հիսուսի անունը լսելիս։ Բայց նրա զավակները, նրա եղբայրները, Աստծո ժողովուրդը հիանում եւ սքանչանում է եւ լսում է Հիսուսի անունը։ Փառք Տիրոջը։ Ֆիլիպեցիների թղթում գրված է որ մի անուն, որի առջև ծունկ են ծռում բոլոր երկրավորները եւ սանդրամետականները։ Մի անուն, որը պետք է դավանի յուրաքանչյուր լեզու, որ Հիսուս Քրիստոսը Տեր է Աստծո փառքի համար։ Այսինքն ուզած թե չուզած ամբողջ սանդարամետնել է ծունկ ծռելու Հիսուսի առաջ։ Ով է սիրում այս պահը տեսնել։ Տեսնեք ինչպես ամբողջ դժոխային ուժերը ծունկ ծռում եւ Հիսուսին ասում. Դու Տեր ես Աստծո փառքի համար։ Մեր տեղը այնտեղ է իսկապես։ Փառք Տիրոջը։ Ես այսօր ուզում եմ այս անվան մասին խոսել։ Որպես Հիսուսի անվանը ծունկ ծռեն բոլոր երկրավորները եւ սանդարամետականները, ամեն լեզու դավանի թե Հիսուս Քրիստոս Տեր է Աստծո փառքի համար, որովհետեւ նա որ Աստծուն հավասար էր իր անձը հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, այլ ունայնացրեց ծառայի կերպարանք առավ, մարդի պես նմանվեց եւ ցածրացավ խոնարհվեց մինչեւ մահվան խճակար։ Եվ Քրիստոս ցածրացավ որպես մեզ կարողանա իր հետ բարձրացնել։ Ուղղակի կիրառել Հիսուսի անունը այլ է, ունենալ Հիսուսի անվան հայտնությունը այլ է։ Կարող են մարդիկ կիրառել Հիսուսի անունը, վհուկներն են կիրառում Հիսուսի անունը։ Օրինակ ես հիշում եմ տատս փոքր շքանակ երեխեքին որ լողացնում էր, երկրավազիկ էր անում, ասում են Հիսուս Քրիստոս։ Ես հիշում եմ, այդ Հիսուս Քրիստոս բառը հիշում եմ, բայց տատս Հիսուս Քրիստոսից ոչինչ չէր հասկանում։ Մենք էլ կարող ենք կիրառել Հիսուսի անունը, բայց նաև հասկանալ այդ անվան նշանակությունը։ Ունենալ որևէ մի լավ հեռախոս այլ է, այդ հեռախոսը կիրառել իմանալը ուրիշ է։ Օրինակ առաջ մի հատ հեռախոս ունեն, մի հատ բարալի հեռախոս էր, հասկանում էի մոտավորապես ինչ։ Մի հատ այնպես հեռախոսը տվի շատ ավելի լավ լավ չեմ հասկանում։ Այսինքն Հիսուսի անվան մեջ խորանալ եւ ոչինչ չհասկանալ դրանից, ոչ մի հայտնություն չունենալ, դա նույնն է այն չունենալ։ Ինչ է դա կիրավիզիլատը բոլորը աղբություն ապրեցին։ Ունենալ համակարգիչ այլ է, հասկանալ այլ է։ Եվ եթե մենք ուզում ենք որևէ մի, ասենք մի սարքավորում ունենք, մի բարդման ուրիշ չենք հասկանում, այն հասկանալ համար վերցնում ենք դրա պասպորտը, չէ՞, անձնագիրը վերցնում, ուսումնասիրում ենք, որպեսզի կարողանանք հասկանալ նրա եւ կարողությունները եւ բնութագիրը եւ ինչպես գործ ունենալ դրա հետ։ Ով է ուզում Հիսուսին ճանաչել։ Սա է Հիսուսի անձնագիրը։ Եթե մենք ուզում ենք Հիսուսի մասին ճիշտ տեղեկություններ ունենալ, այլ գրականությունները չեն օգնում մեզ։ Օգնում է սա եւ սրա հեղինակը որի Սուրբ Հոգին, որը եկավ հատկապես Հիսուսի անունը մեզ հայտնի դարձնելու։ Փառք Տիրոջը։ Ես այսօր ուզում եմ կանգ առնել արագ կաշխատել։ Ճիշտ ասած այսօրվա պատգամից նման կլինի երևի մեկը որ նամակ է գրում, ասում է կներեք որ նամակը երկար ստացվեց, որովհետև ժամանակ չկար կարճ գրելու։ Բայց պետք է աշխատեմ ամփոփել 12 անվան հայտնությունները Քրիստոսի, որի վրա ուզում եմ կանգ առնել։ Առաջինը, անուն, որ վեր է բոլոր անուններից, Եփեսացիների 1:19։ Ամեն անունից վեր, հիմա կարդամ ու շատ լսեք, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է նրա կոչման հույսը, եւ թե ինչ է նրա ժառանգության փառքի ճոխությունը սուրբերի մեջ, եւ թե ինչ է նրա զորության մեծության առավելությունը մեզ հավատացյալներիս համար, ըստ իր ամենակարող զորության, հաջողության, որը ի գործ դրվեց Քրիստոսով, եւ նրան հարություն տվեց մեռելներից եւ նստեցեց իր աճում երկնային տեղերում, ամենայն իշխանությունից եւ պետությունից եւ զորությունից եւ տերությունից եւ ամեն անվանելի անունից վեր բոլոր ժամանակներում եւ հանդերձյալում։ Այսինքն Հիսուս Քրիստոսի անունը ամեն անվանելի անունից վեր է տրված։ Ինչպես ենք սա հասկանում։ Երբեմն կարող ենք մտածել հոր անունից էլ վեր, այստեղ ասում է ամեն անվանելի անունից վեր։ Եկեք մենք
Հորը որդու չզատենք, այլապես կգայթակղվենք այս համարից, որովհետև հայրը ինքը ուզեց իր որդու միջոցով նոր հայտնություն առնել, իր աստվածությունը ցույց տալով, իր փառքի ճոխությունը Քրիստոսի միջոցով, որովհետև հայրը որդի Սուրբ Հոգի նրանք անբաժանելի են, մեկը մյուսով բացվում են Հավիտյանը Սավիտենից։ Նրանք մեր պես չեն, որ կիսեն իրար մեջ թագավորությունը։ Մենք հասկանում ենք, որ Հիսուսի անունը բոլոր անվանելի անուններից վեր է։ Սա ամեն եկեղեցի եւ ամեն մարդ չէ, որ կարողանում է հասկանալ։ Եվ ամեն ինչ հնազանդեցրեց նրա ոտքերի տակ եւ նրան հաստատեց գլուխ բոլոր գործերի վրա։ Եկեղեցու, որը նրա մարմինը, լրացումը նրա, ով ամեն ինչ լցնում է ամեն ինչի մեջ։ Այս մի համարը հերիք է, որ Հիսուսի մեծությունը մարդ հասկանա թե ինչ է։ Ով ուրախացա, ով հիացավ այս համարից։ Ես օրինակ շատ հուզվեցի։ Երկրորդը, Քրիստոսի անվան մեջ կա զորություն, գործ 3:1-ից 6։ Տեսեք, այլ է Հիսուսի անունը կիրառելը, այլ է նրա անվան զորության հայտնություն ունենալը։ Կանաբելի 7 որդիները, երբ որ տեսան առաքյալները զորավոր գործեր են կատարում Հիսուսի անունը կանչելով, նրանք էլ գնացին այդում կոպիան արեցին մի դիվահարի վրա։ Արդյունք չտվեց։ Դիվահարը գիտեք ինչ ասաց։ Հիսուսին գիտեմ, Պողոսին էլ գիտեմ, բայց դուք ով եք։ Ինչպես էին նրանք ասում, ով դեպ քեզ մենք հրամայում ենք այն Հիսուսի անունով, որին քարոզում է Պողոս առաքյալը։ Ուրեմն, եթե դուք Պողոսի բերանով եք Հիսուսին ճանաչում, չի գործի այդ անունը ձեր շուրթերին, եւ դևեր չեն վախենա այդ անունից։ Մենք այդ անվան հայտնությունը պետք է անձամբ ստանանք։ Հնարավոր է մեկի քարոզի միջոցով, բայց Սուրբ Հոգին պետք է քեզ բացի ով է Հիսուսը, եւ կսկսես դու նրա անվան իշխանությունից օգտվել եւ դևերը կստացապել։ Ունենալ Քրիստոսի անունը նշանակում է ունենալ մի հատ այդո ռումբը իր մեջ ունի մեծ էներգիա, հենց որ պայքիր կծխի ամեն բան կոչնչացնի ու վախենալու բանա ռումբը, բայց այդ ռումբը պետք է մենք իմանանք ինչպես կիրառել։ Երբ մենք գիտենք նրա անվան հայտնությունը, մենք կարող ենք օգտվել նաև նրա անվան զորությունից։ Երրորդ, տեսեք, այստեղ ասեմ մի տեղ էլ նոր, արծաթ կամ ոսկի չունեմ քեզ տալու, ասաց առաքյալը, բայց ինչ որ ունեմ հիմա կտամ քեզ։ Նազորեցի Հիսուս Քրիստոսի անունով քեզ եմ ասում վեր կաց եւ քայլիր։ Ում անունը կիրառեց առաքյալը։ Մուրացկանը ինչ որ բան էր սպասում, ակնկալում որ կտա իրեն։ Բայց նա գտաները տարավ ձեռքը տեսավ ոչ մի բան չկա։ Ասեց ինչ տամ սրան ախերը։ Նրա աչքերի մեջ տեսավ հավատ։ Ասաց ոսկի արծաթ չունեմ, բայց ունեմ մի բան։ Հանուն, այսինքն անունով, հանուն չէ՞ էլի։ Հիսուս Քրիստոսի անունով քեզ եմ ասում վեր կաց եւ քայլիր։ Ինչ եք կարծում, անդամալուծը քայլես թե չքայլես։ Եկեք խոստովանենք մի բան։ Մենք քանի անգամ ենք ձեռքը բռնել անդամալուծի ասել ենք Հիսուսի անունով վեր կաց քայլիր, քաշե ոտեր իրարից փոկել ենք, բայց չի քայլել։ Նախադասությունները սխալ չենք օգտագործել։ Ավետարանի համարները ճիշտ են մեջ վերում անել։ Այսինքն կարդալ մի բան, որպես պատմություն ուզենալ կիրառելը այլ է, բայց իրապես առնել այդ հայտնությունը Սուրբ Հոգուց եւ այնի գործ դնելը լրիվ մեկ ուրիշ բան է։ Ես երկրորդի մասին եմ խոսում։ Երրորդը, այդ անունը իր մեջ ունի փրկություն եւ բժշկություն։ Քանի որ չկա երկրի տակ մարդկանց մեջ տրված մեկ այլ անուն, որով հնարավոր լինի փրկվել։ Գործ 4:11, Մարկոս 16:17։ Երկրի տակ մարդկանց մեջ տրված ուրիշ անուն գոյություն չունի, որով հնարավոր է փրկվել։ Որն է այդ անունը։ Հիսուս Քրիստոս։ Ինչ հրաշալի է, որ մենք այդ անունը մեր վրա ենք կրում։ Ահա թե ինչու մեր փրկությունը ապահովված է։ Եվ երբ որ Հիսուսի անունը մենք կրում ենք, Տերը իր աշակերտներին պատվիրեց եւ ասաց. սրանք են այն նշանները, որ կուղեկցեն ձեզ։ Ուշադիր եղեք։ Իմ անունով դևեր պիտի հանեն։ Սաղաթելի անունով չեն անում։ Կիրակոսի անունով, Կարապետի անունով, Հայրապետի անունով դևեր չեն անում, ասում են, իմ անունով, Հիսուսի անունով դևեր պիտի հանեն, լեզուներ պիտի խոսեն, իրենց ձեռքերին օձեր պիտի բռնեն, եթե մահացու թույն խմեն պիտի չվնասի իրենց, հիվանդները ձեռք պիտի դնեն եւ պիտի բժշկվի։ Ավաղ սակայն ցավում են, որ կան հավատացյալներ, որ օձը գցում է մեռնում են, մենք թթված կանսերվական փչացած մի բան ուտում են, գցում են հիվանդանոց մի կերպ փրկվում են։ Ինչու երբեմն այս չի կիրառվում մեր կյանքում, որովհետև մենք ոչ թե այս
պատմությունները կարդալու կարիք ունենք, այլ այս պատմությունների մեջ եղած անձ հեղինակ, իրական հեղինակի հետ անձնական հարաբերության կարիք ունենք։ Որովհետև Հիսուսի մասին այս գիրքը ամենը պատմություն չէ, այլ ռեալ իրականություն, որի հետ մենք կարող ենք իրականում գործ ունենալ։ Ահա երբ կգործի այն։ Մի քանի ամիս առաջ մեր եղբայրներից մեկին ոնց է գցեց դաշտից, չկարողացան փրկել, այդպես էլ մահացավ։ Իսկական եկեղեցու։ Ցավալի դեպ, երբ որ նայում ես ավետարանի խոստումներին, նայում ես իրականությանը, չես կարողանում հասկանալ, չես կարողանում ուրիշին բացատրել։ Բայց ես ասում եմ, այլ է Հիսուսի անունը կրկնել, այլ է այդ անվամբ ապրել։ Վերջում կտեսնենք, թե այդ անունը մեզ ուրիշ ինչ կարող է տալ։ Չորրորդ, Հիսուսի անունը հարգված է, պատվական է Հայր Աստծո մոտ։ Երբ որ հետ գործ ունես, Հիսուսի անունը դու։ Օրինակ եղել է, չնայած համեմատելու բան չէ, որ ասենք միտեղ գնացել եք, մեկի անունը տվել եք, որ նրա անվամբ դուք հանդես գաք, այսպես ասած դոստուկ ունենաք։ Եթե մարդի անունը կարելի է տալ միտեղ, որ ասենք, հա, եթե Մարգարի ընկերն ես, պրոբլեմ չկա։ Եթե Մարգարի անունը կարող է ինչ-որ միտեղ գործել, եթե կարող է ինչ-որ մի ավազակի անուն գործել, կարող է մի հատ մինիստրի անուն գործել, մի անուն, որ վեր բոլոր անվանելի անուններից միթե չի կարելի նրա անվամբ հանդես գալ։ Կարելի է։ Մանավանդ հոր մոտ ամենահարգված անունն է։ Հովհաննես 16:24, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ իմ անունով ինչ որ ուզեք հորից պիտի տա ձեզ, մինչև հիմա իմ անունով ոչինչ չխնդրեցիք, խնդրեք ու պիտի ստանաք, որպես ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Փարիսեցիները վախենում էին, սպառնում էին աշակերտներին ասելով, որ այդ անունով այլևս չխոսեք, այդ անունը ձեր բերանին չլսվի։ Սատանայի վախն է, կրոնի կեղեքված մոլորությունն է։ Նրանք սարսափում են, չեն ուզում Հիսուսի անունը շատ տրվի։ Ինչ պիտի անենք այս մարդկանց, քանի որ սրանց միջոցով ակնառու նշան կատարվեց։ Երուսաղեմի բոլոր բնակիչներին արդեն հայտնի է, եւ մենք չենք կարող ուրանալ։ Աչքների առաջ փաստ էր կատարվածը, հավաքվել էին վեհաժողովի, նրանք ովքեր ամեն շաբաթ կարդում էին մարգարեությունները եւ սպասում էին Մեսիայի գալստյանը, Մեսիան հայտնվել էր, կատարում էր զորավոր գործեր, իրենք հավաքվեցին, ասին մենք տեսանք ակնառու նշանը եւ տարածված է ժողովրդի մեջ, չենք կարող սա ուրանալ։ Ինչ անենք։ Պետագիր է որ հոգեվոր խավն էր հավաքվել, Իսրայելի աչքն էր հավաքվել, Իսրայելի միտքը եւ ուղեղն էր հավաքվել եւ նրանք որոշեցին բայց որպեսզի ժողովրդի մեջ առավել ևս չտարածվի, սպառնանք նրանց, որ ոչ մի մարդու այդ անունով այլևս չխոսի։ Հետաքրքիր է, չէ՞։ Փոխանակ միտք առնեն, արդյոք սա այն չէ, որին մենք սպասում էինք։ Նույնիսկ սա կարող են անել եկեղեցիները։ Երբ որ աղոթում են կրակի եւ արդյունքի համար, երբ որ կրակ եւ արդյունքը գալիս ասում են, ես ինչ կրակ եկավ աման։ Եկեք հիմա այնպես անենք, որ այս կրակը վերանա։ Տեսեք, չլինի, որ մենք աղոթենք մի բանի համար, երբ որ հայտնվի ինչ ամեր աչքին տարօրինակ թվա որոշակի դրսևորումներով, մենք ինքներս սկսենք պայքարել սրա դեմ։ Ցավում եմ, որ որոշ եկեղեցիներ այսպես արեցին։ Բայց ինչ էին ասում աշակերտները, եթե Աստծո առջև արդար է, առավել ձեզ լսել, քան Աստծուն, ինքներդ որոշեցեք, իսկ մենք չենք կարող չխոսել, ինչ որ տեսել ենք եւ ինչ որ լսել։ Հալելույա։ Դուք չեք կարող չխոսել այն ինչ որ տեսել եք ու լսել։ Աշխարհը կուզի լրացնել ձեզ, որոշակի կրոնական ուղղություններ կուզենան լրացնել ձեզ, բայց մենք չենք կարող չխոսել, մենք չենք կարող չհայտարարել, մենք չենք կարող չհռչակել, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է, Տերերի Տերը, Թագավորների Թագավորը, Մեսիան, մեր Աստվածը։ 5-րդ, Հիսուսի անունն ունի իշխանություն։ Երբ մենք դիմում ենք Հիսուսի անունով, Աստծուն խնդրում ենք, բայց երբ Հիսուսի անունը կիրառում ենք դիվային աշխարհի մեջ, հրամայում ենք։ Չլինի Հիսուսի անունով Աստծուն հրամայեք եւ հակառակը Հիսուսի անունով դևերից խնդրեք։ Դևերը չեն ասում Հիսուսի անունով խնդրում եմ դուրս արես տեղից։ Քացով են տալիս ու ասում են չքվի տեղից։ Հիսուսի անունով։ Բայց Աստծո առջև մենք Հիսուսի անունով վերում ենք որպես նրա համար ամենասիրելի, ամենաընդունելի անուն, որպես Աստծո մոտ սիրելի հեղինակություն։ Ղուկաս 9-րդ գլուխ 1-2 տեսեք, եւ կանչելով 12 առաքյալներին նրանց զորություն եւ իշխանություն տվեց բոլոր դևերի վրա, նաեւ բժշկելու հիվանդությունները։ Դերևս առաքյալները Սուրբ Հոգով մկրտված չէին, բայց Հիսուսի անվան իշխանությամբ նրանք դևեր կարող էին անել եւ հիվանդներ բժշկել։ Զույգ ուղարկեց, որի մեջ էր նաեւ Հուդան։
Հուդան շատ ավելի առաքինի չէր կամ սուրբ չէր։ Գուցե հնարավոր է, որ նրա մեջ այդ գողական դրսևորումները, գողության դրսևորումներ, այսպես ասած, կային, բայց Հիսուսի անունն ուներ իշխանություն նույնիսկ այսպիսի մեկի շուրթերին։ Այնպես որ եթե Հիսուսի Տերն ասած չկա մեկը, որ իմ անունով կարող է զորավոր գործեր անել եւ շուտ մը ինձ հայել, հնարավոր է Հիսուսի անունով զորավոր գործեր կատարել։ Բայց Հիսուսի անունով ապրելը սա այլ է։ Բայց միևնույն է այսպես թե այնպես Հիսուսի անունն ունի իշխանություն եւ զորություն։ Այստեղ պակաս կարևոր նշանակություն ունի նաև երկու հանգամանքներ։ Հիսուսի անունով աղոթք հավատքով, օծություն յուղով Հիսուսի անվան միջոցով նորից։ Երբ հիվանդների հետ գործ ունենք, մենք կարող ենք աղոթք անել, որ հիվանդը բժշկվի։ Միաժամանակ մենք կարող ենք յուղով օծել հիվանդի, որ հիվանդը բժշկվի։ Մենք կարող ենք սրա համար ծաղկակաղ անել, արագ կանալ։ Հակոբոս 5:15։ Եթե ձեզանից մեկը հիվանդ է, թող կանչի եկեղեցու երեցներին։ Եվ նրա վրա թող աղոթք անեն, թող յուղով օծեն նրան Տիրոջ անունով եւ հավատքով արված աղոթքը կփրկի հիվանդին եւ Տերը նրան ոտքի կկանգնեցնի։ Սա բարձ է։ Եվ ասում է, եթե մեղք ունի, թող խոստովանվի եւ թող նրա համար աղոթք անեն, որովհետեւ արդարի ջերմրան աղոթքը խիստ զորավոր է ներգործելու համար։ Հիվանդի վրա ձեռք դնելով կարելի է ուղղակի ասել. Հիսուսի անունով թող բժշկվի այս անձը, կամ այս հիվանդությունը թող հեռանա Հիսուսի անունով։ Հենց բարձ, կարճ ու կոնկրետ։ Ժամանակներ կան, որ մենք կարծում ենք, թե եթե երկար ժամերով աղոթք չանենք չի լինի։ Մենք ինքներս ենք ստեղծում այն բարիերը, այն պատնեշը, որով հետո սկսում ենք տանջվել մեր ստեղծածի ձեռքին։ Բայց Ավետարանը պարզ է ասում, գնացեք հիվանդի վրա ձեռք դրեք ու նրանք պիտի բժշկեն։ Ուղղակի քեզ պետք է ձեռք դնելու անցնել ու նույնիսկ ոչինչ չասելու։ Եթե պետք է ասի Հիսուսի անունով բժշկ, մնացածը դու չես անողը, մեկը դու չես անողը, ուզում ես 7 ժամ աղոթք էլի դու չես անողը, ուզում ես մի բառ ասա, նորից դու չես անողը։ Այստեղ հավատքն է խնդիրը։ Այստեղ նրա անվան հայտնությունը ճանաչել իմանալն է խնդիրը։ Սակայն պետք է հստակ զանազանենք, թե երբ պետք է աղոթք անենք եւ երբ պետք է հրաման տանք։ Եթե մենք տեսնենք Քրիստոսի ծառայությունները, եթե հիշենք, Քրիստոսը ավելի շատ աղոթք էր անում հիվանդները բժշկելուց, թե հրաման էր տալիս։ Դուք ոչ մի տեղ չեք հանդիպի, որ ինքը հիվանդի վրա աղոթք արեց։ Բայց տեսնեք, ամեն օր, ամեն գիշեր բարձրանում էր Զիտենաց լեռ, ամբողջ գիշեր աղոթք անելու։ Նա գիտեր, երբ պետք է աղոթք անել լիցքավորվելու, սորանալու, որպես մարդ, եւ գիտեր, երբ պետք է Հոր անունով գործել իշխանությամբ եւ զորությամբ եւ հրաման տալ դևերին, հրաման տալ հիվանդություններին, հրաման տալ մեռելներին, որպես նրանք ոտքի կանգնեն։ Անգամ Ղազարոսին, երբ որ արություն տվեց, նա ինչպես ասաց. «Հայր, գիտեմ, որ դու ինձ լսում ես, որովհետեւ ես անում եմ քեզ աչելի եղած բաները»։ Չասաց հայր արություն տուր Ղազարոսին։ Այս ասելուց հետո վեր կացավ ու ասաց. «Ղազարոս, վեր կաց, դուրս արի գերեզմանից»։ Գերեզմանից դուրս բերելու կարիքը չկար։ Ղազարոսն իր ոտքով դուրս եկավ։ Փառք Տիրոջ այդ անվան համար։ Դևեր անելու համար եւ բժշկություններ կատարելու համար հույժ կարևոր է Սուրբ Հոգուդ ունենալ հարատև հաղորդակցություն, որովհետեւ Սուրբ Հոգին գործում է Հիսուսի անունով։ Այստեղ կարևոր չեն կրկնությունները, էմիտացիաները, որովհետեւ քարոզիչներին կրկնօրինակելը, սրանք չեն գործի մեր կյանքում։ Մենք անձնական կարիք ունենք այդ աղբյուրից այդ ջուրը ինքներս վերցնելու։ Այն ինչ որ Աստված գործում է բենիի միջոցով, գուցե քեզ հետ Աստված այս մեթոդով չի ուզում գործել։ Այն ինչ որ գործում է բոնկի միջոցով, ավետարանաշուն, գուցե այս մեթոդով քո չի ուզում գործել։ Մենք յուրաքանչյուրս Աստծուց կարիք ունենք մեր ջուրը վերցնելու, մեր անելիքները հասկանալու, մեր հայտնությունը առնելու եւ գործելու յուրովի։ Բայց նույն ավետարանի սկզբունքներով։ Օրինակ պատկերացրեք մեզանից սված երեխաներն ունեն մեր ազգանունները։ Հնարավոր է որ դու մինիստր ես։ Որ մինիստրես չի նշանակում, որ քո երեխան կարող է մտնել մինիստրություն, ամբողջ մինիստրները մյուս խորհրդին հրաման տալ։ Քանի որ ես ինչի տվել եմ, հրաման եմ տալիս ֆինանսական հարցերը այսպես կարգավորեք։ Եք ասեն տղա ջան, հետո ինչ որ դու մինիստրի տղա ես, մինիստրի տղա ես, իր ազգանուն ունես, օրդ անունը վրա գրված է, կարող օրդ ավտոն նստես, լավ ես ուտում խմում, ամեն ինչը լավ է, բայց այս տերիտորիան դու իշխանություն չունես հրաման արձակելու։ Այն ունի քո հայրը։ Հասկանալի է։ Այսպես թե այնպես, եթե մենք Աստծուց առնում ենք իշխանություն հրամայելու, մենք կարող ենք հրամայել։ Խնդիրն այն է, որպես մենք կարողանանք ճանաչել այդ անվան մեծությունը եւ այդ անվան հայտնությունն արդեն։ 6-րդ Նրա անունը պարապ տեղ բերանդ միան։
Տիրոջ Տեր Աստծո անունը պարապ տեղ բերանը չառնես, Ելից 27, վասնզի Տերը իր անունը պարապ տեղին բերան առնողը անմեղ պիտի չհամարի։ Ինչ է նշանակում պարապ։ Պարապ կամ իզուր տեղ, անօգուտ տեղ, անպտուղ տեղ, հիմար տեղը, անպատիվ տեղը, անիմաստ տեղը, սուտը ապացուցել համար, ինչպես այսօր եկեղեցիներում սովորել են, իրենց սուտը ապացուցել համար Աստծո անունն են կանչում։ Կենդանի է Տերը, որ ես կանեմ, ու չի անում։ Կենդանի է Տերը վկա է, որ ես փողը վերցի կտամ, ու չի տալիս։ Ու շարունակաբար դուք պարապ տեղ եք այդ անունը ձեր վերան դառնում։ Եվ կամ առանց անհրաժեշտության անեկդոտների մեջ, Աստծո անունը անեկդոտների մեջ չպետք է գործածել։ Դա պատվական անուն է, սուրբ անուն է, հեղինակավոր անուն է, եւ ամեն անվանելի անունից բարձր անուն է։ Եթե մենք Հիսուսյանը տալիս ենք, պետք է իմաստ ունեցած տեղը մենք օգտագործենք այդ անունը։ Ոմանք կարծում են, թե որ շատ ասացին Հիսուս դրանով պատիվ է բերում Տիրոջը, դա էլ պատիվ չէ։ Մենք պետք է հասկանանք Հիսուսի անունը ինչպես օգտագործել։ Մաղաքիա 1:14 Քանզի ես թագավոր եմ, մեծ թագավոր ասպես որ Աստերը, ու իմ անունը ազգերի մեջ ահարգու է։ Մենք այս անվան հետ գործ ունենք։ Ինչպեսի հարգանքով եւ ինչպեսի վախով պետք է մենք կիրառենք Հիսուսի անունը։ Ես ես մի բան ասեմ, չգիտեմ ինչպես կընդունեք, գուցե ոմանք ագարակեն խնդիրը ձերն է։ Աստծո անունը շատ հաճախակի են ավելի օգտագործում նրանք, ովքեր իսկի չեն գիտակցում այդ անվան նշանակությունը։ Նրանք, ովքեր շատ լավ են գիտակցում, քիչ են գործածում եւ տեղին են գործածում։ Պատվական ձևով են գործածում։ Իսկ մարդիկ ամբողջ օրը կարող են ասել Աստծո անունը, օրինակ, հիշում եմ մի անգամ էլի ձեզ ասած կներ, մեկ եկա մեր տուն, ասեցինք ինչով եկար, օկտեմբերանից է պետք է գա։ Ասեց Հիսուսով եկա։ Ինքան տհաճ հնչեց, ինքան վատ հնչեց։ Հասկացանք Հիսուսը հաջողեց քո ճամփան։ Հարցնում էին դու ոտով եկար, ավտով եկար, էշով եկար, ինչով եկար դու։ Սամելոտով եկար։ Այսինքն ցույց են տալիս մարդիկ իրենց սվեր հոգևորությունը։ Իբր մենք ինքան շատ հոգևոր ենք, որ Հիսուսի անունը ամեն ինչի մեջ օգտագործում են։ Խնդրում եմ մի արեք դա։ Արեք այն ժամանակ, երբ որ դա պետք է։ Կամ նստում են ամեն տեղ ապարաձվար այսպես ասած խոսում են անպայման Աստծո անունը օգտագործելով։ Ժամանակներ կա, որ դուք չօգտագործեք Աստծո անունը, երևի դա ավելի պատիվ լինի։ Ես մի անգամ նորավադարձ էի, ականատես եմ մի պատմության, ոչ չգայթակղվեցի, զարմանում եմ։ Հավատացյալներ խաբեցին այս ծևի մի հատ անհավատի։ Գիշերը թողեցին դաշտերի մեջ, նստան ուրախ հիպերխորագիտություն արեցին այդ մարդիկ թողեցին ճոների մեջ իրենք եկան։ Ես էլ այդ ավտոյի կուզում ունեի, գայթակղում եմ, ասում եմ, «Մի հնարավոր է, որ մարդը հավատացյալը այս աստիճանի ստոր եւ խաբեբա լինի»։ Բայց Աստծո անունը ու ես ուրախ էի մի բանի համար, որ այդ ջաղաճպանին խոսք չվկայեցին նրան։ Ասում ինչ լավ է, գոնե էդի չիմացա, որ մենք հավատացյալ ենք։ Բախտերս բերեց։ Իսկ մարդիկան սիրում են ցույց տալ, որ իրենք հավատացյալ են, հոգևոր են, բայց հոգևորը ոչ մի քայլ չունեն իրենց կյանքում։ Սա նշանակում է Աստծո անունը պարապ տեղ բերանը առնել։ Աստծո անունը սխալ եւ անիմաստ չգործածենք։ Պատկերացրեք, յուրաքանչյուր սխալ անիմաստ գործածելու դեպքում մենք կորցնում ենք Աստծո անբազորությունը։ Կան եկեղեցիներ, որոնք իրենց փորձում են տեսնել որպես վերականգնող եկեղեցի, այսինքն եկեղեցի գոյություն չունի երկրի վրա, ամեն ինչ ավերվել է, մենակ իրանք եկել են, որ եկեղեցիները վերականգնեն։ Եվ վերականգնելն էլ ամեն օր, օ Հիսուս, օրական 100 անգամ սա ասելն է։ Անիմաստ բան է սա։ Ասա օ Հիսուս, եթե դրա կարիք կա, իմ թանկագին, իմ քաղցր, իմ տակավոր, ես սիրում եմ քեզ, իմ կյանքն ես դու, իմ Աստվածն ես դու, առանց քեզ ես ոչինչ չունեմ։ Քո սերը արտահայտ ինչպես կարող ես, բայց ոչ թե սուպրի տարած իմիտացիաներ։ Ոչ թե եկեղեցական ընդունված սկզբունքներ, որոնք ոչ մի օգուտ եւ նշանակություն չունեն։ 7-րդ. Մեր փրկությունը կախված է նրա անվան հետ։ Ով գիտի, որ քո փրկությունը Հիսուսի անվան հետ է կապված, քո գործերի հետ կապված չէ, քո եկեղեցու հետ կապված չէ։ Գործ 2:21. Եվ պիտի լինի այնպես, որ ով Տիրոջ անունը կանչի, պիտի փրկվի։ Տիրոջ անունը կանչի անհրաժեշտ պահին։ Տերն ասում է. Նեղության օրը աղաղակիր ինձ, եւ ես քեզ պիտի փրկեմ, եւ դու պիտի փառավորես ինձ։ Մի դեպք ես կարդացի մի տեղ, ուղղակի մեկը իր երեխայի հետ հավատացյալ մարդ, մեքենայով տեղականում։ Ասում է քշելու ժամանակ թե ոնց ալում դուռը բացվում է, ու երեխան ընկնում է մեքենայից։ Ասում եմ երեխան որ մեքենայից ընկավ, հետևից էլ գրուսավիկներ գալիս մեծ արագությամբ։ Ասում ես ոչինչ չի կարող անել այդ վարքյաններ տևեց, վարքյանից փոքր ժամանակ, մենակ ճչացի Հիսուս, որտեղ չգիտի, որտեղ
գրուսավեկի կալոստերի տակ էր երեխին արդեն։ Ասում տորմուզի ձայն լսվեց ու շրտորմուզին կայնեց, ես ուղիղ երեխին ես լղջեր, այս պահին կանգնել է գրուսավեկը։ Ասում որ իջա է գրուսավեկի վարորդը լալ կվեր է։ Բար չէ կարողանում խոսել, վախից։ Ասում այն աստիճանի, որ իրեն վախը իրանից քիչ է։ Ես սկսեցի գրուսավեկի շոֆերին մխիթարել, թե ոչինչ փառք ասում, կարևորն է որ երեխին գոնե բան չեղա։ Ասում գրուսավեկի շոֆերը լալ կամած այսպես ասում էր, ես ասում մի բան չհասկացա, ասում ես տորմուզ չեմ տվել, ես չհասցրեցի տորմուզ տալ, բայց իմ ավտոն կանգ առավ։ Ո՞վ է տորմուզը տվել։ Հարկ Տիրոջը։ Ժամանակական, որ գուցե մեզ պետք չի երկար բարակ ասել, Հիսուսի մի անվան օգտագործումը հնարավոր է 1000 պրոբլեմ լուծի, որովհետև այդ անունը մեր մեջ ունի դինամիկ ուժ, ունի ստեղծագործող զորություն, ունի անհնարինը հնարավոր դարձնող զորություն, որովհետև այդ անունը Աստծո անունն է, այդ անունը մեր հոր դրած անունն է եւ նրա անունն է Փրկիչ։ Դիվային ուժերը չեն սիրում Հիսուսի անունը, մեկ ատում են Հիսուսի անունը եւ նրանց ովքեր իրենց վրա կրում են Հիսուսի անունը։ Մի լավ բան կասեմ, Սատանայի ամենամեծ հաճոյախոսությունը գիտեք որն է ձեզ։ Դուք սա ընդունեք, բայց որպես հաճոյախոսություն։ Երբ Սատանան ասում է, ես ատում եմ քեզ, զզվում եմ քեզնից, դու այլանդակ մարդ ես, դու ինձ խանգարող մարդ ես։ Այն օրը անիծվեր, որ չէ, օրհնեմ եք, այն օրը որ դու ծնվեցի։ Որտեղ ինքը չի կարա անից, իր անեց կողքությունն է։ Այս դեպքում դուք իսկապես երանելի մարդ եք։ Եվ պատկերացրեք, որ նա ատում է, որովհետև դու Աստծո որդի ես։ Ատում է Աստծո խոսքը եւ ատում է Հիսուսի արյունը։ Չի սիրում, երբ որ նրան այս մասին ենք մենք քարոզում եւ խոսում։ Երբ որ մենք գործ ունենք որևէ խնդրի հետ, ինչպես լուծել այս խնդրը։ Ովքեր են հիշում, առաջին Թագավորաց 17 գլխում, երբ որ Գողիաթը կանգնած էր Աստծո ժողովրդի առջև եւ հայոյում էր, ծաղրում էր, 40 օր շարունակ ամեն օր նվաստացնում էր Աստծո ժողովրդին։ Նրան դեմ հանդիման դուրս եկավ մի պատանի։ Ես չգիտեմ, ոմանք պատմում են, թե այդ պատանին շատ զորավոր է եղել Դավիթը, ոմանք էլ ասում են շատ փոքր է եղել։ Ես չգիտեմ փոքր է եղել, թե մեծ է եղել, խնդիրը սա չէ, բայց որ նա ուներ մեծ հավատք, սա գիտեմ։ Երբ որ գնում էր, ինչ էր ասում նա, տեսեք ուշադիր։ Մեկը, որը իր հոր որդիների ամենավերջինն է, գուցե ասում են ապօրինությամբ ծնված մի որդի է, որին սկիզբ նշանակություն չէին տվել էին գառները արածացնելու, չոբաններ ընդամենը իրենց տան, բայց տեսեք նրա ներսի ճանաչողությունը ինչպիսին էր։ Դու ինձ սրով, նիզակով ու գեղարդով կգաս, բայց ես զորած Տիրոջ քու նախատած Իսրայելի զորքերի Տեր Աստծո անունով քեզ կգամ։ Այսօր Տերը քեզ իմ ձեռքս պիտի մատնե, եւ ես քեզ պիտի մերցնեմ, քու վրայի գլուխդ պիտի առնեմ եւ փղշտացների բանակի դիակներ այսօր երկրի թռչուններին ու երկրի գազաներին պիտի դամ, որպեսզի բոլոր երկրի իմանա թե Իսրայելի մեջ Աստված կա։ Ինչպես պետք է հավատալ եւ դեմ դուրս գալ ճշտամուն, որը ծաղրում է քո Աստծո անունը։ Իսկ այդ անունը քեզ համար պատվական է։ Գործք 3:12 Ով իսրայելցիներ, սրա վրա ինչու եք սարմացել կամ ինչու եք ակնբիջ մեզ նայում, որպես թե մեր անձի զորությամբ կամ քաջությամբ քայլել տված լինեին սրան, եւ իր անվան հավատով ամրացրեց սրան, որին տեսնում եւ ճանաչում եք։ Այսինքն այն ոտքերը, որոնք զորացան այդ աղտաղի անդամալոցի, ասում է Հիսուսի անվան զորությամբ էր այդ ոտքերը առողջացան։ Ասեք, նրա անվան մեջ բժշկություն կա։ Նրա անվան մեջ ազատագրություն կա։ Նրա անվան մեջ փրկություն կա։ Փառք Տիրոջը։ Քո Աստծուն ունեցած հնազանդությունից շատ է կախված ինչպես կգործի այդ անունը քո մեջ։ Պատկերացրեք, երբ կինը ամուսնանում է, մի աղջիկ ամուսնանում է ինչ-որ մեկի հետ, որը պաշտոնավոր մարդ է, միանգամից ինքը ձեռք է բերում այն ունեցվածքի վրա իշխանություն, որ ունի իր ամուսինը, չէ՞, եւ ձեռք է բերում հեղինակություն։ Մի ուրիշ օրինակի վրա ասեմ ավելի պարզ լինի։ Պատկերացրեք, հանկարծ ես դառնամ պրեզիդենտ։ Ասենք մարդ ես դարձյալ, օրինակ եմ ասում, դու ես դառնում պրեզիդենտ։ Մի անգամից Ռիփսիկը կդառնա Հայաստանի առաջին պիկի։ Ընտրությունը քեզ են անում, թողնենք կատակը, քեզ են ընտրում, դու ես չարչարվում, դու ես խելացի մարդ ենթադրենք, ամեն ինչ դու ես անում, բայց քանի որ դու ամուսնացած ես մեկի հետ, ով է, ոչ մի բան չանի, քո անվան պատճառով նա կոչվում է Հայաստանի առաջին պիկի։ Դե պատկերացրեք, մենք նշանվեցինք Հույս Քրիստոսի հետ։
Հիսուս Քրիստոսը երկինքի թագավորության հեղինակությունը եւ դեմքն է։ Բա ես ինչն եմ։ Ասա երկինքի թագավորության առաջին տիկին։ Մենք հասնենք Քրիստոսին։ Սուրբին ասում է կինը։ Սրանք խորհուրդներ են, հասկանում են։ Մենք կին չենք։ Բայց մենք իշխանության եւ հեղինակության տեսակետից դառնում ենք երկինքի թագավորության առաջին տիկինը, այն պատճառով, որ դու Հիսուս Քրիստոսի հարցն ես, ոչ թե այն պատճառով, որ դու լավն ես կամ վատը, որ դու որևէ բան ես կատարել։ Ուրեմն ունենալ Քրիստոսին արդեն նշանակում է ունենալ նրա անվան հեղինակությունը։ Պատկերացրեք, իրավունք չունի պրեզիդենտի կինը իր տանը աշխատող որևէ ծառային ասի, «Էսի հավաքի տար, ենի գար, էսի բեր»։ Գասի, ունականի, որովհետեւ պրեզիդենտի կինն է։ Բայց եթե այդ պրեզիդենտի կինը չլեր ու հագած փորձեր նրա նախարարներից մեկին որևէ բան ասել, ոչ մեկը բանի դեր չէր գնում։ Դուք պսակված եք Հիսուսի հետ։ Կամ հնարավոր է մենք ուղղակի օգտվում ենք նրա անունից առանց հասկանալու նրա անվան զորությունը։ Քո կյանքը պատկանում է Հիսուսին, թե դեռ մտերումների մեջ ես։ Ում կյանքն է պատկանում Հիսուսին։ Եթե քո կյանքը պատկանում է Հիսուսին, Հիսուսը քո պեսան է, քո բարեփոսը։ Եսայա մարգարեություն 62-ի առաջինից 6 խոսքեր։ Սիոնի համար պիտի չլռեմ, եկեք միասին ասենք ես։ Ես մենակ ասելը ինչի։ Ասա Սիոնի համար պիտի չլռեմ, ասում է Տերը։ Սիոնի համար պիտի չլռեմ, ասում է Տերը։ Մրգաշատի համար պիտի չլռեմ, ասում է Տերը։ Մրգաշատի համար պիտի չլռեմ, ասում է Տերը։ Ուր Երուսաղեմի համար պիտի չհանդարտվեմ։ Երուսաղեմի համար պիտի չհանդարտվեմ։ Մինչև որ անոր արդարությունը լույսի պես։ Մինչև որ անոր արդարությունը լույսի պես։ Եվ անոր փրկությունը բոցավառ ջահի պես ճառագայթի։ Եվ անոր փրկությունը բոցավառ ջահի պես։ Ազգերը քո արդարությունը։ Ազգերը քո արդարությունը։ Ու բոլոր թագավորները քո փառքդ պիտի տեսնեն։ Ու բոլոր թագավորները քո փառքդ պիտի տեսնեն։ Դու անոր անունով պիտի կոչվիս։ Ում անունով պիտի կոչվիս։ Հիսուսի անունով պիտի կոչվիս։ Որ Տիրոջ բերանը պիտի անվանեմ, Տիրոջ ձեռքի մեջ վայելչության պսակ, ու քու Աստծո ձեռքի մեջ արքայական թակ պիտի լինես։ Պատկերացրեք այստեղ մի բախ պատկերացրեք, որ ասում է դու քո Աստծո ձեռքի մեջ պիտի լինես արքայության թակ։ Դու սա հոգևոր իմաստով երկնքի մեջ պատկերացնում եք ինչ է։ Եվ այս ամենը մենք ձեռք ենք բերում Հիսուսի անունով։ Հիսուսի անվան սիրույն։ Դու անգամն էլ լքված պիտի չկոչվիս, երկու երկիրդ անգամն էլ ավերակ պիտի չկոչվի, ապա դու մի իմ հավնածս, երկու երկիրդ ամուսնացյալ պիտի կոչվի, քանզի Տերը քեզ պիտի հավնի, երկու երկիրդ պիտի ամուսնանա, բացի ինչպես երիտասարդը կույսի հետ կամուսնանա, այնպես քո տղակներդ քեզի հետ պիտի ամուսնանան, ինչպես Փեսան հարսի վրա կուրախանա, այնպես քո Աստվածը քո վրա պիտի ուրախանա։ Սա է որ Տերը մեզ վստահեցնում է։ 8-րդ աղոթենք Հիսուսի անունով։ Հովհաննես 14:14 Եվ ինչ որ ուզեք իմ անունով ես կանեմ, որպեսզի հայրը փառավորվի որդու մեջ։ Հիսուսի անունը ինչ որ մոգական բան չէ, որ մենք օգտագործենք, որ հեքիաթների մեջ մեկ-մեկ կա, սիմսիմ ատկրոյ տվել, ու բառները բացվում են ժայռերը։ Հիսուսի անունը այսպես չի, որ մենք օգտագործենք։ Մինչև մենք չունենանք այս անվան հայտնությունը Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ այս անունը մեր մեջ չի գործի։ Ընդհանրապես մենք կարող ենք կրկնել միայն։ Եթե մենք ուզում ենք, որ աղոթները դառնան առավել արդյունավետ կամ էֆեկտիվ, պետք է հասկանանք այն։ Կոմպյուտերը իմանալ, նշանակում է նրա ֆայլերն իմանալ, այլապես դու փչացնես ամեն ինչ։ Օրինակ ես ժամանակի շատ եմ փչացրել կոմպյուտերը, մի Սամվելը եկե փչացնում։ Սամվելը։ Պսպսում էի, այո, ես, no, այդ ինչ բան է, մեկ նոր ես սփում մեկ, ես եմ սփում ես։ Խառնում է, դու գալիս, արեք ես չի աշխատում։ Որտեղից աշխատի։ Այսպես էլ մեզ թվում է թե ավետարան այնպեսի մի բան է, որ մենք ինչ ուզենք կարող ենք անել։ Եթե մենք չենք կարող տիրապետել ավետարանը, մենք չենք կարող նաև նրա անվան զորությունից օգտվել եւ գործել արդյունավետ ձևով։ Սա է նրա անվան ֆայլերը, ես ասացի, այստեղ է Հիսուսի անվան հայտնությունը։ Այլ գիրք գոյություն չունի, սա գրքերի գիրքն է։ Այլ իմաստություն գոյություն չունի, սա իմաստությունների իմաստությունն է։ Այն ինչ որ սատանան ատում է, չի ուզում որ դու շատ գիրք կարդաս, չի ուզենա որ դու Քրիստոսի հետ շատ հարաբերվես կամ հանդիպես։ Մենք ասուգանքի իմանում ենք նրա խոսքից, բայց այս խոսքը լոկ մի համար վերցնելով կիրառելը սխալ է, մենք պետք է ունենանք ընդհանուր հայտնություն։ Պատկերացրեք այս խոսքը վերցնենք Հովհաննես 14:14 եւ ինչ որ իմ անունով ուզեք, ես կտամ։ Մենակ այս խոսքը բավարար է ամեն ինչ ունենալու կամ ստանալու համար։ Կգործի։ Լավ, ես մի հատ օրինակ ասեմ, ասենք ես ուզում եմ Հիսուսի անունով թող Սուրելի ակաշները դառնա կանսերվի գրուշկա։ Դառնա։ Չի դառնա։
Այսինքն մենք դեռ այդ անոնը կիրառում ենք, ինչ իմաստով եւ նշանակությամբ ենք կիրառում, որովհետեւ այդ անոնը չի գործի։ Ըստ քո սրտի ցանկության պետք է գործի ըստ Սուրբ Հոգու հայտնության եւ մենք որպես Աստծո որդիներ պետք է առաջնորդվենք Սուրբ Հոգիով այդ ժամանակ ամեն բան կդառնա իրական որովհետեւ Աստված գործում է իր կամքին համապատասխան մարմնավոր մարդը մարմնավոր ականջներով է լսում հոգեվոր մարդը հոգեվոր աչքերով է տեսնում եւ հոգեվոր ականջներով է լսում եւ գիտի իր Աստծո կամքը Հովհաննես 5:15 Եթե դուք իմ մեջ մնաք ու իմ խոսքերն էլ ձեր մեջ մնան, ինչ որ ուզեք կլինի ձեզ, տեսեք լրացնում է։ Այնտեղ ասում է ինչ որ ուզեք իմ անունով կտամ։ Մյուսները լրացնում է։ Եթե իմ խոսքերը ձեր մեջ մնան, եւ դուք իմ մեջ մնաք, ինչ որ ուզեք կտամ։ Եթե մենք համարը կարդանք միայն այնքան, որքան գրված է 14:14-ում, կիսատ է։ Հետո մենք տեսնենք չի լինում։ Կասես, բայց ես աղոթեցի չեղավ։ Ես քեզ կասեմ, իսկ դու կարդացել ես Հովհաննես 15:7, ասում ես Չէ, ուշադիր չեմ եղել, ես իսկ ասեմ, այստեղ Տերն այսպես ասում, եթե դուք իմ մեջ մնաք ու իմ խոսքերն էլ ձեր մեջ մնան, ինչ որ ուզեք, այդ ժամանակ կտամ։ Ուրեմն նշանակում է Աստծո կամքը պետք է մենք հասկանանք, Աստծո խոսքի մեջ մենք պետք է կարողանանք մնալ ճիշտ ցանկությունների մեջ մնանք, որպես այն մեզ առաջնորդի ճիշտ աղոթքի։ Մատթեոս 26:39 Եվս մեկ լրացում։ Հիսուսն ասում է, ոչ թե ինչպես ես եմ ուզում, այլ ինչպես դու։ Այսինքն, եթե որևէ բան խնդրում եմ, անհրաժեշտ է Աստծո կամքը իմանալ։ Եթե նույնիսկ շատ ցանկալի է քեզ, արժե որ մենք աղոթենք, հայր, ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը թող լինի։ Եվ օրերից մի օր մենք սկսենք շարժվել դրա կամքով, մեզ համար ամեն բան դառնա իրական, որովհետև դու կաղոթես այն ինչ որ Աստծո սիրտն է ուզում որ դու աղոթես, իսկ Աստված միշտ իր սրտին հաճելի աղոթներին արձագանքում է։ Եվ Աստված ուզում է այսպիսի գործակիցներ։ 9-րդ, մնաց 4-ը։ Դիմացեք։ Աղոթել Աստծո կամքին համաձայն։ Առաջի Հովհաննես 5:14-ում հետևյալն է ասում. Եվ այս է այն վստահությունը, որ ունենք մենք նրա հանդեպ, այն որ ինչ էլ խնդրենք ըստ նրա կամքի, ինչ որ խնդրենք ըստ նրա կամքի, նա մեզ կլսի։ Եվ քանի որ գիտենք, որ նա մեզ լսում է ու մեր խնդրանքները, ապա գիտենք, որ կստանանք այն ինչ որ նրանից հայցեցինք։ Օտար լեզուների աղոթքը մեզ օգնում է ըստ Աստծո կամքի պես աղոթելու։ Ովքեր անտեսում են օտար լեզուների աղոթքը, անտեսում են ճշմարտությունը եւ նրանք սկսում են աղոթել այն ինչ որ Աստված չի լսի։ Որովհետեւ Սուրբ Գիրքն ասում է, որ այն ինչ որ մենք աղոթում ենք, չգիտենք ինչպես է արժան աղոթել, բայց Սուրբ Հոգին անբարբար հառաչանքներով բարեխոսում է սուրբերի համար։ Այսինքն Սուրբ Հոգին օտար լեզուներով քո միջոցով ասում այն ինչը հենց կակրաս Աստծո կամքն է եւ ասում ընդունելի։ Անկախ նրանից քո գաղափարը սրանից հասնում է թե չի հասնում։ Եվ շատ ավելի լավ որ չի հասնում մեր գաղափարը։ Գիտեք ինչու է մեզ համար անհասկանալի օտար լեզուներով այս աղոթքը, որպեսզի քո անխելք տեղով չխառնվես Աստծո գործերին եւ չչացնես Աստծո Սուրբ Հոգու աղոթքը։ Իսկ որոշ եկեղեցիներ լրացնում են այս աղոթքը։ Համարում են ավելորդ, համարում են անպիտան մի բան։ Ոմանք ասում են առաքյալների դարաշրջանում եղած ինչ որ մի բան որ այսօր անհրաժեշտ չէ, բայց անհրաժեշտ է յուրաքանչյուր հավատացյալի։ Ահա թե ինչու մեր մտավոր աղոթների մեջ մենք վերջում ասում ենք թող քո կամքը լինի, բայց Սուրբ Հոգու աղոթքի մեջ չենք ասում քո կամքը լինի, որովհետև դա հենց հատկապես Աստծո կամքն է։ Աղոթքը ինչ որ մի զարգացված բան չէ, որ ասես մենք տալիս ենք ու պահանջում։ Աղոթքը դա մենք այն ողորմությունն է, որը հայցում ենք Աստծո ստանալու, որին մենք հավատում ենք։ Իսկ եթե հավատում ենք հավատքով, պետք է հենվենք Աստծո խոսքի վրա, որովհետև հավատքը դա ինչից է, հավատքը լսելուց է, լսելն Աստծո խոսքից։ Բայց այն ինչ որ այսօր մենք չենք տեսնում, քանի որ հավատում ենք, այն իրականանա, որովհետև Աստծո խոստման վրա մենք հավատացինք եւ աղոթեցինք։ Օգտագործել Հիսուսի անունը նշանակում է գրավել Հիսուսի տեղը։ Հիսուսի փոխարեն հանդես գալ։ Ինչպես կարող ենք Հիսուսի փոխարեն հանդես գալ, եթե մենք չունենք Հիսուսի միտքը մեր մեջ։ Չի գործի Հիսուսի անվան զորությունը մեր մեջ այնքան ժամանակ, քանի որ Քրիստոսի միտքը չունենք եւ Քրիստոսի սիրտը չունենք մեր գործելակերպի մեջ։ Պատկերացրեք նույնը կլինի, որ Աստված մեծ զորությունները տա մի հատ պստի երեխի, որը չգիտի ինչպես գործածել։ Օրինակ մի օր տեսեք պատերազմի ժամանակ օգտագործում են տարբեր զենքեր, բայց այն զինվորը, որը ունի այդ զենքը, բայց չի տիրապետում այդ զենքին, նույն զենքով ինքն իրեն կարող է վնաս պատճառել։ Ահա թե ինչու Քրիստոսի անվան զորությունը չի գործի նրանց հետ, ովքեր որ չունեն այդ անվան ճանաչողությունը եւ չեն կարող գործածել։ Մենք կարիք ունենք Քրիստոսի սիրտ ունենալու մեր մեջ եւ Քրիստոսի միտքը մեր գլխում։ Օգտագործելով Հիսուսյանը հոր առաջ նշանակում է, որ ոչ թե մենք ենք հանդես գալիս, թե ով ենք մենք, այլ ով է Հիսուսը Աստծո մոտ եւ ինչպիսին է նրա ընդունելությունը։ Իսկ Հիսուսը միշտ Աստծո առջև ընդունված է։ Եթե մենք ապրում ենք անդորինության մեջ, Հիսուսը չի լսի մեր աղոթքը։
Ես ես երբեք չեմ ճանաչել, հեռու գնացիք ինձանից դուք ամենը որ անօրինքն եք գործում։ Սա էլ մի տեսակ է, որ կարող է քո աղոթքը չլսվել։ Եկեղեցու մեջ ամենաբարձր անունը Քրիստոսի անունն է եւ նրա հեղինակությունը։ Սա պետք է ասի յուրաքանչյուր հավատացյալ այո եւ ամեն։ Չկա ավելի մեծ անուն ինձ համար, քան Հիսուսի անունը։ Չկա ավելի մեծ հեղինակություն ինձ համար, քան Աստծո խոսքը։ Եթե ինձ որևէ բան կասես սիրելի հովիվ, ասա Աստծո խոսքով, ասա Հիսուսի անունով, ասա Հիսուսի պարզությամբ։ Ինձ համոզիր Աստվածաշնչով եւ ես քեզ կհետևեմ։ Եթե դու որևէ բան ասես քո անունով, ես քեզ չեմ հետևի։ Այստեղ կան եկեղեցիներ, որտեղ մարդկանց հեղինակությունը Աստծո հեղինակությունից ավելի բարձր է։ Մենք չենք աղոթում Սեթրակի անունով, չենք աղոթում Պավելյանով, չենք աղոթում որևէ մարդի անունով, մենք Հիսուսի անունով ենք աղոթում եւ մենք այդ անվան իշխանությանն ենք հնազանդվում։ Փորձեք մարդկանց Աստծո խոսքով բացատրել, մարդիկ երբեք ձեզանից չեն հեռանա, չեն վիրավորվի, բայց փորձեք ինքնիշխան դառնալ, տեսնեք մարդիկ կամաց ձեզանից կվանեն։ Հիսուսին տրված է ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա, եւ նույն իշխանությունից օգտվելու համար պետք է զգույշ լինել Հիսուսի պես, ինչպես ենք մենք վարվում որևէ գործի, որևէ երևույթի հետ։ Ինչպես որ նա էր այս աշխարհում, այնպես էլ մենք։ 10-րդ նրա անունը մի օգտագործեք շահադիտական նպատակով։ Հիսուսի անունը անհրաժեշտ է մեզ գործածել եւ ամեն ինչ որ Աստծուց է, որ հաշտեցրեց մեզ իր հետ Քրիստոսի միջոցով եւ դες հաշտության պաշտոնը։ Արդ ամենից առաջ աղաչում եմ աղոթք անել խնդրված պաշտմունք գոյություն մատուցել բոլոր մարդկանց համար։ Այստեղ առաքյալը առաջի Տիմոթեոս 2:1-ում ասում է, որ դուք միայն ձեր շահի համար, միայն ձեր օգուտի համար մի գործացեք, այլ այն գործացեք նաև կողքինի օգուտի համար։ Մենք Աստծո շատ ենք ասում դուր մեզ համար, դուր մեզ համար, արա մեզ համար, սա էլ արա մեզ համար, այն էլ արա մեզ համար, բայց արժե որպեսզի մենք եթե ուզում ենք կամ հասկանում ենք դրա անվան զորությունը, մենք դա մեր մերձավորի համար ողանանք։ Եվ ամեն ինչի կարևորությունը նյութականի մեջ չէ։ Տեր Հիսուսն ասում է դուք նախ եւ առաջ քննեք Աստծո թակավորությունը եւ դրա արդարությունը, մնացած բաները ձեզ առատապես կտրվի։ Հիսուսի անունը հրաշալի մի անուն, դա հնաոճ մի անուն չէ, անցած, հնացած, մաշված, այլ այն միշտ թարմ է բոլոր դարերում, բոլոր եկեղեցիներում ու բոլոր օրերում։ Եթե որևէ խնդիր կա լուծելու մեկի հետ, մի վիճվեք, այլ աղոթեք նրա համար Հիսուսի անունով եւ Տերը կլուծի։ Պատկերացրեք, եթե անգամ հատակը կեղտոտ է, դու որ դատեցիք մարդկանց դրա համար որևէ խնդիր կլուծեք, կամ եթե քո մերձավորը, քո եղբայրը ունի թերություններ, ունի ինչ-որ դժվարություններ, որ քեզ դուր չի գալիս, եթե անդադ ուրիշների մոտ պատմեցիք ու բամբասեցիք սրանով որևէ հարց կլուծեք, չեք լուծի, բայց եթե դուք հասկանում եք, աղոթեք նրանց համար, Հիսուսի անունով բարեխոսեք եւ Տերը կբժշկի, եւ դուք կսկսեք ուրախանալ սրա վրա։ Եթե դու Հիսուսի անունով օգտագործում ես ճիշտ, դժոխքը կսկսի դղրդալ։ Եթե դու Հիսուսի անունով օգտագործում ես սխալ, դու կդղրդաս, դժոխքին ոչինչ չես անում։ Ով է տեսել ինչպես է դժոխքը դղրդում։ Քչերը։ Իսկ ովքեր են տեսել ինչպես են մարդիկ դղրդում, դժոխքը իր տեղով հանգիստ է։ Կան, տեսեք քարոզներ թռնեն, քրտնեն, ասես իրավ տանջեն, գիտեք ամբողջ աշխարհը բերեցին, բայց ոչ մի բան նա ճանճելը սկի դուրս չի գալիս մարդու միջից։ Էլուր մնաց դևեր դուրս գա։ Մեր ծառայությունն ունի երկու ասպեկտ՝ բարեխոսական ծառայություն եւ հաշտարարական ծառայություն։ 11-րդ նախավերջինը հնազանդություն եւ Հիսուսի անունը։ Հովհաննես 14:12 Ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե ով որ հավատում է ինձ, ինքն էլ կանի այն գործերը, որ ես եմ անում, դրանցից ավելի մեծերը կանի, որովհետեւ ես գնում եմ Հոր մոտ։ Եվ ինչ որ ուզեք իմ անունով կանեմ, որովհետեւ Աստրանով հայրը կփառավորվի իմ մեջ։ Հիսուսը նույնիսկ խոստացավ, որ ավելին դու կանես, քան ինքն է արել երկրի վրա։ Ավելին քան Հիսուսը, Հիսուսն ինքն ասաց, որ այո։ Եթե ինձ սիրում եք կպայեք իմ պատվիրանները, եւ ես պիտի աղաչեմ Հորը եւ մի այլ մխիթարիչ դրա ձեզ, որպեսզի հավիտյան ձեզ հետ բնակվի։ Մխիթարիչ, խորհրդատու, օգնական, բարեխոս, մենք առանց այս խորհրդատուի եւ օգնականի չենք կարող հասկանալ Քրիստոսի անվան հայտնությունը եւ գործել նրա կամքին համապատասխան։ Մենք կարիք ունենք Սուրբ Հոգու հարատև հարաբերակցության։ Մենք կարիք ունենք Սուրբ Հոգու ձայնը լսել ամեն օր մեր ամենարաշալի ընկերակիցը նա է, որը եկել է Հիսուսի անունով քո մեջ բնակվելու, որպեսզի քեզ առաջնորդի դեպի Քրիստոսին։ Ինչով էր անում Հիսուսը իր զորավոր գործերը Սուրբ Հոգիով։ Ինչով ենք անում մենք մեր գործերը Սուրբ Հոգիով։ Որն է կարևոր դեր խաղում այստեղ Հիսուսի անունը։ Գործը կատարում է Սուրբ Հոգին, դեր է խաղում Հիսուսի անունը։ Իսկ երբ է գործում Հիսուսի անունը, երբ մենք հնազանդ ենք Աստծուն։ Ով է ուզում Հիսուսի անունը գործի, հնազանդ եղեք Աստծուն։ Այլապես այդ անունը չի գործի։ Հիմա եթե փորձեք իմ ասածները, շատ արագ եմ ասում, դժվար է որևէ մեկի միտքը մնաց, ես կանաց, իմ միտքը չմնաց։ Բայց եթե մենք փորձենք մեկ-մեկ
Դնենք այն նկարում ակարակ նայեք։ Դնենք մեկ-մեկ անալիզ ենթարկեք ինչու իմ խոսք աղոթքները, իմ գործերը մնում են անպատասխան, որովհետև այս 12 անվան հայտնությունները քո մեջ չեն գործում։ Դու ուղղակի անուն ես տալիս, ինքը չհասկանալով թե ինչու ես տալիս։ Դու գիրք ես կարդում, չես հասկանում թե ինչի համար ես կարդում։ Հաշվում ես թերթելու գլուխները, որպեսզի պարծենաս, հաշվում ես քո աղոթքները, որպեսզի ուրիշների մոտ գլուխ գովես։ Բայց երբ որ մենք Քրիստոսի անվան հայտնություն առնենք, մենք առավել խոնարհ կսկսենք լինել։ Առաջ Պետրոս 4:1-2 Ճանաչել այն ազատությունը, որը մեզ համար ձեռք բերեց Հիսուսը։ Քանզի որ Քրիստոս մարմնով չարչարվեց մեզ համար, դուք ևս զինվեք նույն մտքով, որովհետև ով մարմնով չարչարվում է, դադարում է մեղ գործելուց, որպեսզի մնացած ժամանակը այլևս ոչ թե ըստ մարդկային ցանկությունների ապրենք, այլ ըստ Աստծո կամքի։ Եվ վերջի 12-րդը։ Ինչ կա այդ անվան մեջ։ Այդ անվան մեջ կա նրա ողջ էությունը։ Հալելույա։ Հիսուսի անունը տարբեր թղթերում տարբեր ձևի է գրված եւ ամեն անուն ունի իր մեջ մի նորություն, ունի մի զորություն, ունի նրա հատկանիշների անձի էության մի բնորոշում։ Մատթեոս 1:21 Հիսուս կամ Էմանուել, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Աբրահամ նշանակում էր բազում ազգերի հայր, Սարա նշանակում էր իշխանուհի, Հակոբ նշանակում էր Աստծո հետ մարտնչող եւ հաղթող, Էմանուել թարգմանվում է Աստված մեզ հետ։ Ելից 3-րդ գլուխ 10-14 Ես եմ որ են, այսպես պիտի ասես Իսրայելի որդիներին, զիս որ են դրկեց ձեզ։ Ես եմ որ են։ Սա անուն էր, որ Աստված տվեց։ Ով ասաց այս, հասկանում ենք, որ հայրը Մովսեսին ասաց, գնա ասա, որ ես են ուղարկեց։ Ոչ ոք ոչինչ չհասկացավ սրանից։ Ինչ է նշանակում նման անվանումը։ Աստված այնքան մեծ է, որ ոչ մի միջոց եւ որևէ բան չի կարող նկարագրել նրա էությունը։ Մի բառի մեջ չես կարող բովանդակել Աստծուն եւ դրանով հասկանալ եւ ճանաչել նրա մեծությունը եւ զորությունը։ Ես եմ որ են, կանգնեք խնդրում եմ բոլոր։ Փակեք ձեր աչքերը։ Ես եմ որ եմ։ Երկիր եկավ Աստծո որդին, Հիսուս Քրիստոսը, եկավ հոր ծոցից բացելու հոր հատկանիշները իր միջոցով, Աստված մարմնով հայտնվեց երկրի վրա եւ ասաց. Ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը, մեկը չի գնա հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Ես եմ որ եմ, ես եմ հարությունը եւ կյանքը, եթե մեկը ինձ հավատում է հավիտյան կապրի, եթե մեռնի էլ պիտի կենթանանա։ Ես եմ որ եմ, ես եմ կենաց հացը, ձեր այրերը անապատում մանանան կերան, բայց մեռան, բայց այն հացը, որը իմ մարմինը, որ ես կտամ աշխարհի կյանքի համար, որպեսզի ով որ նրանից ուտի, հավիտյան ապրի։ Ես եմ որ եմ, ես եմ բարի հովիվը, բարի հովիվն իր կյանքը տալիս է իր ոչխարների համար, իսկ նա ով վարձկանը եւ վտանգ է տեսնում փախչում է։ Ես եկա որ կյանք ունենաք եւ ավելին ունենաք։ Ես եմ որ եմ, ես եմ ճշմարիտ որդատունկը, նա ով իմ վրա է պատվաստված շատ պտուղ կբերի, եւ իմ հայրը էտում է նրան, որպեսզի առավել պտղատու դառնա եւ նրա պտուղը մնա։ Ես եմ որ եմ, ես եմ նեղ դուռը, նա ով ինձանով մտնի եւ դուրս գա, ճարակելու բան կունենա։ Ես եմ որ եմ, ես եմ կենաց լույսը, նա ով իմ հետևից գա խավարի մեջ չի խարխափի, այլ կընդունի կենաց լույսը։ Ես ալֆան եմ, ես օմեգան եմ, ես առաջինն եմ, ես վերջինն եմ, ես եմ սկիզբը, ես եմ վախճանը, ես եմ նախքան Աբրահամի լինելը։ Ես եմ որ եմ, սա նշանակում է ես այն եմ որ կամ, ես այն եմ ինչ կամ, եւ ես կլինեմ այն ինչ որ կուզեմ ու ինչ որ կլինեմ։ Ես եմ գոյությունը, ինձանով է գոյությունը։ Սա նշանակում է որ այն ամենը ինչ որ անհրաժեշտ է իմ մեջ է եւ ես քեզ հետ եմ լինելու։
Ես Հիսուսն եմ։ Նա քայլում էր ծովի վրայով և աշակերտներին ասում էր. Ես եմ, մի վախեցեք։ Այստեղ օգտագործված է նույն բառը ես եմ, ինչ բառը որ Աստված ասաց Մովսեսին, ես եմ։ Հիսուսը մեր բոլոր կարիքների լրացումն է, այն ամենը ինչ որ մեզ պետք է։ Նա ինքն իրեն հայտնում է մեր կյանքի տարբեր բնակավարներում տարբեր ձևերով։ Ես ալֆան եմ և օմեգան, և միաժամանակ նա, որ միշտ գոյություն ուներ և ունի, հայտնություն 1:8։ Եսայիա մարգարեության մեջ գրված է, որ նա Տիրոջ բազուկն էր, որը մեզ հանեց անդունդից և դրեց ամուր ժայռի վրա։ Եսայիա 53:1։ Մարկոս 6:3 նա հյուսն էր, նա կառուցում է իմ տունը և ինձ դարձնում է իր տունը։ Ինչպիսին էին նրա անվանումները, որոնց որ բնութագրվում էին նրա էությունը, և նա ավելին է այդ բոլոր անունների գումարից։ Եսայիա մարգարեություն խորհրդակից Հռոմեացիների 10-րդ գլուխ օրենքի վերջը։ Հայտնություն 19 հավատարիմ և ճշմարիտ։ Եբրայեցիների 6 առաջնորդ, Պողոսացիների 2 ամեն իշխանությունից և պետությունից վեր, Եբրայեցիների 13 իմ օգնականը, առաջին Տիմոթեոս 1 մեր հույսը, Գործ 7 արդարը, Հայտնություն 19 թագավորների թագավորը, Եբրայեցիների 7 խաղաղության իշխանը, Եբրայեցիների 7 արդարության թագավորը, Հայտնություն 13 գառը, Հովհաննես 14 կյանքը, Հովհաննես 6 կյանքի հացը, Փիլիպպեցիների 2 ամեն անունից վեր ունեցող անձը, երկոց 1 նա ծորացող յուղն էր, Ղուկաս 4-ում նա բժիշկն էր, Եսայի 11-ում նա Հեսեի շարավիղն էր, Մաղաքիա 3-ում նա հալեցնող կրակն էր և թափվող օճառը, Հովհաննես 11-ում նա հարությունը և կյանքն էր, Եբրայեցիների 13-ում նա 3 այսօր և հավիտյան նույնը եղողն է, Տիտոս 2-ում նա փրկիչն է, Հովհաննես 1-ում Աստծո որդին, մյուսում Մարդի որդին, Ղուկաս 1-ում բարձունքներից ծագող արեգակը, Հովհաննես 14-ում ճշմարտությունը, Եբրայեցիների 1-ում ամեն բան իր խոսքով բովանդակողը, Հովհաննես 14-ում ճանապարհը, Հայտնություն 19-ում Աստծո խոսքը, Հովհաննես 1:1-ում կյանքի խոսքը։ Այս ամենը ցույց է տալիս, թե ով է նա, նրա գործերը և նրա բնութագիրը։ Հիմա մտավոր լսիր և այն համեմատիր հոր անունների հետ։ Արդյոք սրա մեջ չես տեսնում Քրիստոսին։ Էլոհիմ զորեղ Տերը, սա նույնն է քո Հիսուսը։ Եհովա Էլոհիմ ուխտ պահող արարիչը, Էլ Էլյոն ամենաբարձր Աստված, Ադոնայ ինքնիշխան Տեր, Էլ Շադայ բավարարող Աստված, Հիսուս քո բավարարումն է, Եհովա Ռոֆե Տերը բժշկում է, Հիսուս քո բժիշկն է, Եհովա Իրե Տերը կհոգա, Եհովա Նիսի Տերը իմ դրոշակն է, Եհովա Միկադեշ Տերը սրբացնում է, Եհովա Սաբավոթ զորքերի Տերը, Եհովա Շալոմ Տերը իմ խաղաղությունն է, և նա խաղաղություն արեց երկնավորների և երկրավորների մեջ իր խաչի արյամբ, Եհովա Ռոյի Տերն իմ հովիվն է, Եհովա Ցիդկինու Տերը մեր արդարությունն է, Եհովա Շամմա Տերը այնտեղ է։ Սաղմոս 94-ում իմ պաշտպանությունն է, Սաղմոս 40-ում իմ փրկությունը, Ծննդոց 15-ում վահանը և վարձքը, Սաղմոս 89-ում իմ հայրը, Սաղմոս 68-ում որբերի հայրը, Սաղմոս 3-ում իմ փառքը, Սաղմոս 32-ում իմ ապաստարանը, Սաղմոս 21-ում իմ պահապանը, Առաջին Տիմոթեոս 1-ում անկեղծ և աներևույթ թագավորը,
Սաղմոս 3-ում իմ գլուխը բարձրացնողը, Սաղմոս 24-ում պատերազմի մեջ հզոր Տերը, Սաղմոս 16-ում կյանքի ճամփան, Սաղմոս 118-ում իմ բաժինը, Սաղմոս 9-ում տնանքին ապավենը, Սաղմոս 61-ում ապավեն և ամուր աշտարակը, Սաղմոս 28-ում փրկության պարիսպը, Սաղմոս 27-ում լույսը և փրկությունը, Սաղմոս 46-ում մեր ապավեն ու զորությունը, Նահումիա մարգարեության մեջ նեղության օրը իմ ամրությունը, Հիսուսի անունը վեր է ամեն անունից և նրա առջև ծունկ են ծռելու բոլորը, թող այդ անունը քո շուրթերին ընչի տեղին, զորավոր և պատվական, դա երջախումը և մեկ այդ անվան պատվի Սաղմոս երգենք և օրհնենք Հիսուսյան։